Սես YouTube ինձ խայտարակ անես, նայեք ոնց անեմ։ Չէ, ուզում եք ձեռներդ եմ խայտառակ անելու։ Տալս մի քիչ էլ ուժ կա, իրա տուն ինչ կա չկա նկարել եմ պարապություն։ Ֆոնը նկարելու սիրուն ձեռը նկարելու, որ սիրուն արած։ Սա որ սիրուն։ Սիրուն բան չկա, Մենք այն ես քեզի փայլն է ուզում տայի։ Իմ Слишком շատ կլինի տորթ համաձայն։ Աշոտի, Ծաղիկ ռադան։ иди сюда. Սրտերից գոնե մի երկու հատ կճպցնես վրան։ Ծաղիկ։ Էսի պետք չի։ Нет, нет, другой надо. Կայն ես բան ունեի պրոստը։ Տորթ նագրուզկա եք տալու։ Հերիք ա։ Всё, հերիք ա, ծաղիկ։ Էլ ինձ բան չտաս, էդ ինչ ես ուզում, էդի էլ ինձ բան չի։ Всё, молодцы, всё։ Միսիան համարում ավարտեց։ Էսի նկարը, տարավ, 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 արա։ Ինչի տարավ։ Где мой телефон? Что ты меня снимаешь? Я снимаю, куда ты несешь. Мои деньги. Надеюсь, мой карман. Нет, твой карман не поймет. Ողջույն բոլորիդ, հուսով եմ բոլորդ լավ եք։ Ես թարմ ուժերով սկսում եմ նոր վլոգ, գնում ենք գնումներ կատարելու։ Այսօր ամսի 28-ն է։ Երեկ շատ ուշ եկանք, մի քանի ժամ մնացինք, ման եկանք, հաց կերանք ու ճանապարհ ընկանք։ Հանգստացանք, քնեցինք, հիմա առավոտյան ելել ենք գնումներ կատարելու։ Գնանք տեսնենք Լուսնի ծնունդի համար ինչեր ենք ուզում գնենք։ Չնայած որ տալս ասում է, ոչ մի բան պետք չի գնել, ամեն ինչ կա։ Ասում է, ես ասում եմ, ինչ ես պատրաստել եմ, բայց դե մենք գնանք, մեծ հղկով առևտուրն անենք։ Հիմա այստեղ բազարներ կան, որտեղ որ միրգեր են վաճառում։ Հիմա սպասում եմ, ասում գնաց գումար հանի։ Այստեղ տեղեր կա, որ քարտով չեն ընդունում։ Ոչ պերևոդ ա, ոչ քարտով ա, այլ ինքն պետք է նալիչկա լինի։ Գնաց դա հանի, ու գնանք տեսնենք ինչ ենք գնում։ Մտածում ենք երեխեքին հետաքրքիր կլինի պիցցա, ֆրի, տենց, նագգետսի, տենց ինչ որ բաներ պատվիրենք, հենց ծնունդի օրը կպատվիրենք։ Մեր խմորան հիմա տեսնեմ ինչեր եմ գնում, ինչ պակաս բաներ ունեմ, փուչիկներ եւ այլն, տենց աքսեսուարներ մի քանի, ու սկսենք արդեն տորթը թխել։ Ես սկզբնական որոշել եմ, որ մեկ հարգանի տորթ եմ թխելու, թագով տորթ եմ ուզում անեմ, ինձ թվում է տեսած կլինեք, արդեն թագը եմ, որ ցույց անցած վլոգում ասեցի, թագը արդեն պատվիրել եմ, մի խոսքով, բայց տալս ասում է 3 հարգանի, ես ասում լավ գոնե, արի ոչ ինձ, ոչ քեզ, 2 հարգանի անենք, հիմա չգիտեմ, հեսա գնանք, տեսնեմ, տալիս համոզում, որ գոնե 2 հարգանի անենք, բայց եթե շատ կարողանամ համոզեմ, հենց 1 հարգանի կանենք։ Ընթացքում էլի կփորձեմ ինչ որ պահ գտնել ու կմիանամ։ Գնացինք, գնանք սկսենք արդեն տորթը թխելը։ Այնքան գնումներ են կատարել, ես գիտեմ, տալս ասում, ես տուն չի թողելու, ասում, այսքան բան ես որտեղ եմ տեղավորել, իրանց սեփական տուն չի, բարձիր է, այն որ ես ասել եմ, ես այսքանը որտեղ եմ տեղավորելու։ Նելուշիկը գնաց սենյակը նայում։ Տալիս էր իսկ չանում գաստեմ։ Որովհետև գա գիտի։ Ես ասի տենամ, ես տնից հանելու է դուրս։ Ասում է, ես չեմ ուզում գամ տնեմ, դուք ինչու եք արել, ասում է, իմ նեղը խախտվելու է։ Ասում է, ոնց արել ես, տենց հետա դասավորեմ, տանեմ, գնամ որտեղ դասավորում։ Ինչ ես ուզում, ասա տան։ Մի քանի պակետ էլ արդեն խորանոցում է։ Կոնֆետներից ես հեսա հերթով ամեն մեկից կբացեմ, կդնեմ ամեն մեջ, նոր կուտեք, բայց հիմա հացը որ քրում, հաց կուտեք նոր։ Բա, մամա տել ասում են, քանի ենք դնելու։ Ինչի գիտի, ախպեր, մեսի շատ քիչ արը, ցուցակից շատ բաներ լասուն չի արել։ Գնալու ենք հետո առնենք։ Это вот сынен подарок? Չէ, Լուսնի պատարակ չի, դե բան կա։ Հիմա սրանք տանեմ տեղավորեմ ու գնամ օգնեմ տալիս հաց դնենք։ Сама я тоже. Զույգեր են կազմվում, պիճոներով, աղջիկներով, Արամն Աշոտիկն են, մի քանի բան սենյակում են։ Кажи. Кажи. Ты слушай меня. Слушай. Ասում փորձում Լուսինեին անակնկալը պատրաստեմ։ Ես չեմ որոշել, կամ էս մեծ տուփի մեջ կանեմ, կամ էս փոքր։ Իր սիրած մի քանի քաղցրավենիքներից կդնեմ, կտուղ կվեկալենք ու թղթի վրա կգրենք իր ամենասպասված երազանքը, որ ինչքան ժամանակ է երազում եմ դրա մասին։ Մեկը, որ մազերը կարճ կտրենք, այսինքն կարե ուզում, երևի տարուց ավել կլինի, որ անդադ ասում է մամա, գնանք կարե կտրենք, կարե կտրենք, էլ չեմ ասում, որ ինքը շաբաթվա մեջ մի քանի անգամ ուղղակի հայլի մոտ կանգնում եմ, սենց մկրատով է կանգնում, ես սենց փոքր-փոքրիկ սենց կտրում եմ, ես որ ինձ ավելի ջղայնանում եմ, ես թորապես չի ուզում որ կտրենք, ես էլ ամուսինս էլ, երկուսը սիրում ենք երկար մազեր, հետո մտածում ենք, որ իրան չսազի բան, ինքը փոքր մոքր ու կարը այսքան մազեր, բայց որ երկար ժամանակ է դրա մասին կարելի ասել երազում է, որ մի տղաներից տանում ենք մազ կտրել, ասում է, ես էլ եմ ուզում գամ 60-ից իմ մազերն է կտրեն, բայց ասում ենք չէ, չէ, կամ ասում են լավ, դու մնա լուսնը, հետո միասին էլ կգնանք, իմն էլ, քոնն էլ ինչ-որ մի բան կկտրենք։ Հիմա այդպես նա որոշեցի, որ կլինի ծննդի օրն անել, որ համ հիշվող կլինի, էլի, իհարկե այստեղ չենք անել, այստեղ 60-ից չեմ գնալ, կգնանք մեր մոտ, նոր ինչ-որ մի հատ հատուկ օր, հարմար օր ու կտանեմ 60-ից, կկտրենք եւ ականջ, եւ ականջները կծակենք։ Հայերեն մոռացա ոնց է կոչում, դակել, եթե ճիշտ հիշեցի, գրական ավելի շուտ, այդպես։ Դա էլ էլի շատ վաղուց ոնց է, ուղղակի ասում են կմեծանաս, մի քիչ կմեծանաս, որ ցավոտ չլինի, մեծ լինես, որ ցավին դիմանաս, ու այդ երկուսը այդպես թղթի վրա գրենք, տեսնենք ինչ ռեակցիա կտա Լուսինեն։ Այս մոմերը, դեռ ճիշտ ասած չեմ որոշել, մեկ հատ կդնեմ, թե մի քանի հատ, ես, ուր է, ես հատուկ անցքը, հատուկ մի փոքր մեծ էի կտրել, որովհետև մտածում էի 10 հենց թիվ մոմ կգտնեմ, բայց հետո մտածեցի, որ սրանք ավելի սիրուն կնայեն, դրա համար հիմա չգիտեմ։ Այնպես որ մի քանի հատ այստեղ կտեղավորվի, իսկ այստեղ արդեն լցնելու ենք փայլը, փայլը, չգիտեմ, տալիս տվեցին, երկու գույնի վեկալեցի, ոսկեգույն և սպիտակ կարելի ասել, կամ արծաթի գույնի այդպես։ Այստեղ կլցնենք, կդնենք, հետո թագ կդնենք ու այդպես։ Լուսնեն կփչի, ազանից հեպատվի հետ ստել եմ, այստեղ ծնունդիս մնացել էր, սա էլ եմ դրել, բայց շատ չեմ ծանրաբեռնել, որովհետև այդ տորթը չի սիրում, որ իրան շատ ինչ-որ բաներ ծանրացնեն։ Այդպես, մի քանի հատ կարող է ուղղակի անեմ, ժապավեն եմ գնել, բարակության ժապավեն եմ գնել, մի քանի հատ էս ժապավեն կանեմ, վերջնական արդյունքը ցույց կտամ։ Այս տանը ինչ ուղղակի մնացել է, հետս բերել եմ, բայց ես այստեղից էլ փուչիկներ կնայեմ։ Եվ սա եմ հետս բերել, Լուսինե։ Այս մեկ անգամ ուղղակի պատվիրում ես և վերջ։ Հիմա տալս կա, իրար հետ կորոշենք։ Մեծի մեջ անենք, թե իհարկե այստեղ կտրել ենք սենց ձևեր, որ իրան սենց փաթեթավորենք, որ անկիչ չլինեն։ Վերջ ինչ կանեմ, մտածում, տեսնենք ինչքանով կուրախանա, այդքան երկար ժամանակ է սպասում եմ իրան։ Նույնիսկ իմ էս ժանգոտած ամանն է մի քարշ տվել, չնայած իհարկե նորմալ վիճակով էլ եմ բերել, իհարկե տալս ուներ, բայց սրանից հաստատ գիտեի, որ տալս չունենա, իհարկե տալս ունի մի քանի անել, բայց ես հաստատ գիտեի, որ սրանից չեմ ունենա, ես նույնիսկ սա եմ բերել, ես իմ որակով իհարկե ինքը ժանգը, իրեն ամբողջությամբ փակել ենք յուղաթուղթով, ոչինչ չի լինում, Կի այս ձեռքի աշխատանքով շատ որակով։ Խանութում որ հիմա վաճառում են, դրանք այդքան չեն ուտում, դե մի քանի անգամ թխում ես, կամ ծպում են, կամ չգիտեմ, դեռ ինչ որ որակով բան չեմ հանդիպել։ Որ հանդիպեմ, նոր ոճի տարբերակներ անպայման կգնեմ, որովհետև ինչ պահով իրանք ավելի հեշտ են կողքից սենց բացվում են, մի խոսքով, բայց դե դժվար չի ուղղակի, դանակով ուղղակի լավ անցնում ես, ամբողջ կողքով ու հեշտ հանգիստ հանում ես։ Այդպես։ Հիմա տալիս գնացել է, մենք գնացինք խանութ, հիմա ամուսիններով ենք գնացել, հեսա տեսնենք ինչ ենք անում ու սկսենք արդեն տորթը թխել։ Այս տան ամենահաճելի անկյուններից մեկն է, որ սենց նստում ես ու քեզ համար կամանց թեյթեյի մեջ այնտեղ ճոճորում ես։ Շատ լավն է, հա։ Մեր տանը քույր աղբեր կտրում անում։ Քույրն ասում էր, իմ տոնածառն ավելի սիրուն, ձևի սիրուն չի, աղբերն ասում է, չէ, մերն է սիրուն։ Հիմա եկել ենք, ասում է, կգնանք մեր տուն, կտենաս ինչ սիրուն տոնածառ եմ դրել։ Ասում եկավ, ասում է, ջեբ դնելու, ասում է, տոնածառ, ասում է, սիրուն է, սիրուն է, մեծ է, մեծ է։ Ոչ, շատ սիրուն է։ Այս տիպի սենց խաղալիք մենք էլ ունենք։ Յուրահատուկ խաղալիքներ են բոբիչկանը։ Թիթեղը։ Այս ինչքան սիրուն է։ Շատ սիրուն է։ Հա, մեծ պապին։ Այստեղ էլի ինչ որ բան ունենք։ Պապ է մնացել։ Տանը չինք պետք է գա իրար հետ գործանենք, չբաների տեղը չգիտեմ։ Դա մոտ հիմա սենց պարապ է մնացել, քանի պարապ եմ, սենց բաներ ցույց տամ ձեզ։ Տես։ Սա կախե տոնածառին, բայց սիրուն է նայվում։ հագուստները։ Ոյ, սլսի։ Իսկ էս սիրած ձեռքի աշխատանքն է, ինքն արեց։ Նայեք, ոնց որ պատրաստ արած լինի, ինչ որ ապարատ, ինչ որ, չգիտեմ, գործիքով արած են, բայց իր ձեռքի աշխատանքն է։ Կանցելյարնի դանակով է, այն ամենասուր դանակները որ կա, այ դրանցով է կտրել ինքը, նայեք, ինչքան սիրուն է, մի հատ թերի ոչ մի բան չկա, ոնց որ իդեալական կտրած լինի։ Նայեք, մեկը մեկից սիրուն է։ Ու այս կեսն է, մնացածը դեռ չհասցրել ամրացնի։ Այնտեղ ցույց տվեց, հենց այս կեսն է։ Պատուհաններին, պատերին։ Նայեք։ Շատ սիրուն է։ Այդ պետք է նայած հանգիստ լինի։ Իմ նեղ օրինակ չէր հերիքի սենց մանր գործ անելուն։ Ասում է յուվելիրնի գործ արա, աղջիկը։ Շատ սիրուն է։ Այստեղ մեկը մեկից գեղեցիկ։ Ունո են խաղում, բայց Արեմ այդքան էլ լավ չգիտի։ Հազիվ համոզեցի, որ տուես էլ իրանց հետ խաղա։ Լուսեն արդեն իր նվերը պապիկի կողմից ստացավ։ Լուսեն։ Хорошенький котёнок. Ու երկուսով են կռիվ Նոր խաղալիք են տեսել, ու երկուսով կռիվ են անում։ Մարկ, Մարկ, ապերի հետ խաղա։ Մարկ, ապերի հետ կռիվ չենք անում։ Հա, իրար հետ եք խաղում։ Հա։ Котёнка забрать. Չի ուզում զաբրեցեն, ուղղակի խաղում է։ Այս տալինքս նորից գնացին խանութ։ Սիրում ցույց թիթիզի սառնարանը նայեք։ Մի քանի ժամ առաջ է կպցել պատվիրել էր։ Վայբերիսից է պատվիրել։ Ես մինչև գնացի խանութ եկա, տեսա սառնարանը էս վիճակում արդեն։ Էս տեսքն ունի։ Զի տարի է, այդ առիթով էլ պատվիրել էր։ Շատ սիրուն է։ Ես ոչ շատ եմ սիրում, իմ համար շատ սիրուն է նայելու։ Հա? Սաղ քեզանով ես անում։ Երկուսով է շատ ակտիվ են։ Համ գողը, համ մարդը։ Սա էլ իր ձեռքի աշխատանքը։ Տալս մի քիչ էլ ուժ գա, իր տուն ինչ կա չկա նկարել եմ պարապեցին, այսինքն իր ձեռքի աշխատանքներ, լիքը ձեռքի աշխատանքներ ունի։ Տարի որ մեր տուն եկել էր, բոլորիս համար կարել էր, արել էր, գործել էր, ներողություն, բոլորիս համար գործել, այնքան շատ էր գործը, որ նենց է ստացվել, տարի ես գնացի Հայաստան ու բոլորին տարա հորքուներից մի խոսքով։ Ու դες բոլորին նվեր էի տարել։ Սիրում եմ սենց աշխատանքներ։ Այն որ ասում է ձեռքից ամեն ինչ գալիս է, այդ իմ տալի մասին է։ Չնայած այդ մյուս տալս էլ չի զիջում, երկու քուր են, որ ամեն ինչ անում են, որ ասում է ձեռքներից ամեն ինչ գալիս է, այդ իրանց մասին է։ Մի հատ սենց մեծ արկղ ուներ, ասում ինչ ես ուզում լուսնի ծնունդին, ինչ ոնց զարդարենք։ Մաստիկայից պատրաստած այնքան սիրուն բաներ ուներ, թիթեռներ, չգիտեմ, տարբեր ծաղիկներ, վարդեր, մի խոսքով շատ-շատ սիրուն բաներ ուներ, բայց արդեն որ ուժը մտածել եմ ինչ ձևի տորթ եմ ուզում, ասեցի դրանք արդեն համապատասխան չեն, բայց շատ է որ նախօրոք ամեն ինչ պատրաստել էր, ես մի քանի առաջ իր աղջկա ծնունդն էր, ու լիքը թիթեռներ էր սարքել, ու շուտով հեսա իր տղու ծնունդն է, 14 տարեկան է դառնալու, եթե դա էլ ցույց կտամ, շատ նախօրոք պատրաստել է։ 14-ամյակին արդեն պասպորտ են ստանում, այնպես որ այդ պասպորտի թեմայով, այդ թեմայով այնքան սիրուն բաներ է սարքել, անձնագիր, մի խոսքով, վաղը, եթե ժամանակ ունենք կամ այսօր, եթե այդ արկղը հանի, անպայման ցույց կտամ։ Տիկ։ Կուկու մամա։ Կուկու իմ տղա։ Քսես YouTube-ը ձի խայտարակ անես, նայեք ոնց անեմ։ Չէ, ուզում եք ձեռներդ եմ խայտարակ անելու։ Անդե կամպոտ, մամպոտ, հետը գանես։ Կադրից դուրս։ էլ բիսկվիտ պատրաստ է։ Դալս էստեղ արդեն էլ փորի կրեմը պատրաստ է, վերևն էլ արդեն իսկ վերևի հատվածն է, սլիվկա ենք անում։ Հա։ Այս մեկը թոստանա, նայա։ Իրանք Իսկ սերուցքով էլ արդեն ամբողջը կպատենք։ Դե Դե մաման նկարի։ Արամի դեմքը։ Губы не видно. Я это потом клею куда-то точно. Моё? Ես չասցրի նկարի։ Ինչ դեմք ես նկարել։ Можно лишнее отрезать. Պահի դե։ Տալս գնացել էր գնումներ կատարելու, չակերտավոր գնումներ, քանի որ մեզ ուրիշ բաներ ասա, բանից բացվեց, ուղղակի գնացել էր երեխեքի համար նվերներ ընտրելու, բոլորի համար հագուստներ ա գնել, բերեց, ինձ ստիպեց, որ ես հագցնեմ, տեսնի ճիշտ ա վեկալ է չափսերը թե չէ, բայց ես իհարկե չհագցրեցի, ուղղակի տես ասեցի, որ ճիշտ ռազմերներն ես վեկալ են, բոլորին համապատասխան։ Հիմա նորից գնաց խանութ, քանի որ Լուսինեի նվերը դեռ չէր գնել, ծեծքի միրում տեսել էր, չէր հավանել, ուզում ա ամենամեծ փափուկ խաղալիքը գնի արջուկ ու ծեծքի միրում կար, ասեց իր ուզած չափսերը չի։ Նորից իմ ամուսիններով գնացին, ասում եմ, քաղաքում մեկ ման եմ գալու, բոլոր խանութները մտնել եմ, մինչև իմ ուզած մեծ չափսերով արջուկը չգտնեմ, տուն չեմ գալու։ Իհարկե դրա մասին մենակ ես գիտեի, ինձ ասեց, որ ինչ նվեր ա ուզում գնի, ես իհարկե դեմ էի, ինձ մեկը նրա համար ոնց ենք այդ մեծ արջուկը մեզ հետ տանելու, բայց ինքը ասում ա, հանգիստ եղի այդ առումով, ես ասում ա, վակուում կանեմ ու հեշտ ու հանգիստ կմտցնեք մեքենան ու կտանեք տուն։ Սիրունը։ Ասես, ասոնը գալի նկարի, դա լավ է նկարի։ Մարդը հոգն է։ Սպասում եմ Հայկուրյանը նկարի։ Սա քեզ երկար է սպասում։ Բայց դա լուսի դեմքը, լուսի որ Երևան։ Լուսի դեմքը։ Մի քանի օր առաջ տալիս աղջկա ծնունդներ ծննդյան խմորեղենից դեռ մնացել ա, հիմա կտրեմ, տանեմ, թող երեխեքը ուտեն, վերջացնեն ու տանեմ արդեն երեխեքիս քնացնեմ ու գամ արդեն տորթը ամբողջությամբ իրեն կրեմով պատեմ, դնեմ սառնանում, կսառի, առավոտյան արդեն կձևավորեմ։ Մեզ մոտ օր է փոխվել, հաջորդ օրն է, առավոտ շուտ, ես կասեի շատ առավոտ շուտ, դեռ ժամը 6-ը չկա, ես ու տալս արթնացել ենք, հիմա իմ եղունգներն ենք սարքում, այդ ընթացքում ոչ մի վիդեո չարեցի, որովհետև ասել, խոսալով, ինչ մի քիչ էլ բամբասելով, ընդ որ տարբեր թեմաներից խոսալով, ընդ դրա համար այդ ընթացքում ոչ մի վիդեո չկարողացա անեմ։ Դեպ ասեմ, հազիվ կարողացա համոզեմ, որ մի փոքր կարճանի, ամեն անգամ ասում է, ծաղիկ մի քիչ է կարճացրու, կարճացնում էր, հետո նորից ասում, ծաղիկ մի քիչ է։ Ես շատ-շատ եմ սիրում եղունգներ, բայց ամեն ինչը սիրում եմ չափի մեջ ու առհասարակ ամեն ինչն եմ սիրում չափի մեջ ու ինձ համար դա շատ երկար էր, բայց եթե մի հատ էլ ասեի, ծաղիկ մի քիչ էլ կարճացրու, համոզված եղեք, բռնության է ենթարկվի, դրա համար ասեցի լավ, հերիք ա, բայց դե կարևորը շատ սիրուն ա ստացվել, ես գոհ եմ արդյունքից։ Ուր այս քույրիկը գա, իր հաշվի մոտ է կերքես։ Ով քույրին տեղեն, ասում, Լուսինեին ու Նելուշիկին, Նելին, Լուսինեին ու Նելին տարել է երկուսի նվերն, որտեղ մի քանի օր առաջ ասեցի Նելի ծնունդն էր։ Պես գնացին խանութներ, տեսնի ինչ ա գնում երկուսի համար։ Այստեղ մեկ, հազիվ ենք սրան այստեղ տեղավորեցել հիմա։ Այնպես։ Հիմա պետք է տեսնենք ոնց է վակուում անելու, ասում է ես վակուում կանեմ, կփոքրացնեմ, մեքենա մեջ կտեղավորվի։ Ու ես իմ թիթից տալի դեռ կեսն ա։ Գտնում ան, բերում ան։ Ամեն մեկ ինչ որ մի հատ տեղադրել է, հիմա չի հիշում։ Այսինքն հիշելով բերում շարում ան։ Տեսնենք որն ենք ուզում օգտագործենք, շատ սիրում ես համերը։ Ես գիտեմ, մենակ ես եմ թիթիզ։ Էսա ջարդել է տալս ինձ տնից հանել։ Ջան, ասա։ Հա, հել հիմա ամեն անգամ անելուց։ Ջան, ասա։ Ինչ ես ուզում։ Ինչ ես ուզում, ասա։ Մինչև այնտեղ տալս փորձում է հիշի ու գտնի որտեղ ա պահե իր տոնական սպասքը, ես այստեղ անցնում եմ տորթի ձևավորմանը։ Մտովի արդեն պատկերացրել էի ինչ տորթ եմ ուզում ստանամ, բայց իմ տալը կարողացավ ինձ համոզել, որ այս ձեռքի աշխատանքներից մի քանի հատ ուղղակի շարենք։ Ովքեր որ վլոգի սկիզբը տեսել են, գիտեն, թե տալս ինչպես էր փորձում ինձ համոզել։ Խոսքս այս աշխատանքների մասին է, նայեք անձնագիր ինչքան սիրուն ա ստացվել։ Ասեցի, որ շուտով իր տղայի 14-ամյակն է, իսկ այստեղ Ռուսաստանում 14 տարեկան լրանալու պես պասպորտ են ստանում ու այդ թեմայի կապակցությամբ նախօրոք արդեն մաստիկայից պատրաստել ա։ Շատ սիրուն են ինձ ստացվել բոլորը։ Այստեղ հետը կռիվ եմ անում, որ ինձ քիչ դեկորներ տա ու ինքը ավելի ավելի ա բացում, ցույց տալի, արի սրանից էլ դնենք, արի մի քանի հատ սրանից, մի հատ կամ սրանից, մի խոսքով այդպես հազիվ կռիվ անելով տալիս հետ վերջնական ինչ որ արդյունքի եկանք։ Շուտով հեսա տորթի կադրն էլ ցույց կտամ, ասեմ, որ շատ սիրուն ա ստացվել, ես հավանեցի։ Փորձեցինք շատ չծառնաբեռնել, բայց արդյունքում գեղեցիկ ստացվեց։ Ես էլ թափռված վիճակով էլ եմ վիդեո անում։ Մեր տորթը արդեն պատրաստ է։ Փայլերը պահել եմ։ Ձեռքի աշխատանքը ցույց տուր, չէ՞, տալիս ես այն։ Кстати, вот он բանում եմ սարքածները չի կադրը։ Իհարկե, հա, կադր եմ գցում։ Շատ սիրուն եղել, դնենք խոլոդը, որտեղ տունը շատ տաք անում ենք, խոլոդը թող լավ սառի։ Վերջնական հետո արդեն սեղանին ցույց կտամ սաղ։ Ես ընկել էի իմ գործերը, մոռացա ցույց տամ, թե աղջիկները իրենց ծննդյան կապակցությամբ ինչ նվերներ էին ընտրել։ Լուսնեն իր համար վեկալել էր անտիստրես, մի քանի հատ փոքրիկ սլայմ, շրթներ և փոքր հայելի։ Ու այդպես մանր-մունր նվերներ էր ընտրել Լուսնեն իր համար, իսկ Նելիի համար Ասոն արդեն ժամ էր գնել, բայց դե հետո արդեն ամուսիններով եկանք խանութ Լուսնի համար նորմալ նվեր ընտրելու, Ասոն ընդհանրապես գոհ չէր իր աղջկա կատարած ընտրությունից, ու այդպես որոշեցինք իրեն վերարկու գնենք, քանի որ մի քանի օր առաջ բողոքում էր իր վերարկուներից, նշելով, որ մեկը տաք չի պահում, մյուսը ծնկներին չի հասնում, մյուսը թևերն ա կարճ, մի խոսքով, այդպես որոշեցինք գանք արդեն մեր իսկ ճաշակով իր համար նվեր ընտրենք։ Ես մինչև գնացի խանութ եկա, տեսա տալս անցել ա գործի, Լուսինեի անակնկալ բոքսն ա սարքում, տեսեք ինչքան սիրուն ա սարքում, ասում եմ, էս սարքի վերջացու, որովհետև էդ թողնել եմ քեզ, ինձ էլ էդ պետք չի գալու, հեսա մեկ անգամ ուղղակի Լուսինեն կբացի, էդ անակնկալները կհանի, կտենա և վերջ, ասում եմ նենց որ սիրուն սարքի, որ էդ հետո քեզ ա մնալու։ Երեխեքին նկարեցինք, ինչքան հնարավոր ա մենք էլ նկարվեցինք ու այստեղ հիմա փորձում ենք մի քանի վայրկյան անած ուղղակի վիդեոն անել, ասեմ, որ շատ դժվարությամբ ստացվեց, մի քանի դուբլով ստացվեց, երեխեքն էին խանգարում կամ ուղղակի չէր ստացվում ու ամենակարևորը փորձում ենք այնպես անել, որ հանկարծ մեր օպերատորը չտուժի, քանի որ մեր օպերատորը ամուսինն էր, այնպես որ պետք է աշխատեինք, որ իրեն փայլ չլիներ ու արդյունքում տեսեք ինչքան փայլ կորցրեցինք, գետինն ամբողջությամբ փայլ ա, ընդամենը այս մի քանի վայրկյանանոց վիդեոյի համար։ Այստեղ մեր առաջի անակնկալը ուղղակի ձախողվում ա բառից բուն իմաստով, իմ տալս որոշեց, որ պետք ա խմորեղենը կտրի հենց այդ ամանի չափսով ու ամանը տեղավորել։ Ու այդպես Լուսինեին ասել ենք, որ մոմը կփչես ու գումարից ուղղակի իրեն կքաշես, ինքն էլ չգիտեր իրեն այնտեղ ինչ ա սպասվում, բայց դե Լուսինեն այնքան ուժեղ քաշեց, որ ամբողջությամբ դուրս եկավ ու այդ ամեն ինչը այնքան արագ ստացվեց Լուսինեն, որ նույնիսկ չհասկացավ ինչ էր այստեղ կատարվում։ Հիմա ես է բացում, տնես ինչ կա։ Դիանա մենը շատ բացեց, հիմա էլ էսի ա բացում։ Սրազու կառոպկեն ես բացում, Լուս, բանտիկը պետք չի, ուղղակի կառոպկեն բացում։ Я тоже не знаю, что там. Պասի։ Там что-то. Դե նայ, դե ինչ կա։ Մանալի։ Тебе надо искать кое-что? Չէ, իշո։ Еще? О, какой сюрприз. Вон что-то упало. Шоколадки, которые вчера купили. Բացը Какой կարդա։ сюрприз. Громко. После твоего день рождения пойдем отрезать тебе волосы. Это подарок? Իշո։ Громко. Мы после твоего дня рождения пойдем тебе прокалывать уши. Это все неправда, мы пойдем спать. Это мама Всё. надумала. Всё, Լուսի էլ չկա տա։ Всё, молодец. Только шоколадка. Мне все, я никому не дам. Վերջ դու։ Сейчас такое. Не открывай. Зачем? Տենաս ով է դի հավքելու։ Неприятно. Тут медведь падает. Я сдалека снимаю, не переживай. Ինչ համով է։ Молодцы, всё. Միսան համարն ավարտեց։ Էսի նկարը, տարավ, տարավ, տարավ։ Ինչին տարավ։ Где мой телефон? Տելեֆոնը ցախ ծտով հապտի Էսի մասը։ ձեռը նկարավ։ Հա, դնեն Что ты меня снимаешь? Я снимаю, куда ты несешь. Мои деньги. Надеюсь, мой карман. Нет, твой карман не пойдет. Папа сказал, мама сказала, что это... Լուսնե դի խաչվի է։ Ничего страшного, сейчас пройдет. Կամ էլ մեկը նրա բանվեցին։ Մեծավորի նստել։ Հələ ոտը դրել է մեկը տակը։ Դու երեխուն անձեռնոցիկ տուր։ Վերջ, սիրելիներս, եկեք այստեղից ես հաջողություն ասեմ։ Այսպես ասած, հիմա մեր այս պիցցա փարթին ավարտելուց հետո գնալու ենք իրենց այգիում ման գանք, իսկ մնացած տեսաներն արդեն կտեսնեք հաջորդ վլոգում։ Թե ինչպես ման եկանք այգիում եւ իհարկե ինչպես անցկացրեցինք Նոր տարին։ Այստեղից ձեզ հաջողություն մաղթեմ, մնացեք լավ, եղեք բարի, միշտ ժպտացեք, կհանդիպենք մյուս վլոգներում։ Պակա-պակա։